Ես հասկանում եմ ձեր խնդիրը, հիմա ձեր խնդիրով գնում եմ կառավարություն, այլ ոչ թե արհամարհ ու փախնել գնամ։ Փախուզը, չեմ ես Հայաստանի իշխանությունները մենակ փախնելու համար են, չէ, ես այդ ձևի տպավորությունա տո։ Կանգնեք մի բերան խոսացեք այս մարդու հետ, մեկ էլ իմանանք, որ այս մարդը մեր հարցի համար է գնում ստեղ, ոչ թե բազենով գնամ։ Մենք հո բան չենք, վիշապ չենք, ինչ ենք տալու։ Հարց ենք տալու, ինքներ կարա ասեմ, հարգելի սպանե, եսի զորու չեմ պատասխանել, ձեր հարցը լուծելու համար մեկնում եմ կառավարություն։ Մեկ է կհարգենք, ասենք, բարի ճանապարհ, ես գնա մեր հարցը լուծելու։